Երկված են բոլոր երկերը Բոլոր կենացներն ասված Խաղացված են բոլոր դերերը Նոր չէ և երկիրն արարված Բայց նոր է քո խոսքը, քո գործը Որ բերել է զարթոն կարտնացում Եվ անվերջ է քո կամքը, քո կյանքը Անցյալի հավերժի շաղկապում Կհնչեն ապագա երկերը Շեփորները հաղթական օրվա Կհայտնի մեր նախնյաց երկիրը Մոխրացած անցյալի վրա Եվ նոր է քո խոսքը, քո գործը Որ բերել է զարթոն կարտնացում Եվ անվերջ է քո կամքը, քո կյանքը Անցյալի հավերժի շաղկապում Ողջույն հարգելի հետևորդներ, մեր ուխտագնացության շրջանակներում մենք այժմ գտնվում ենք Գեղատեսիլ Սևանի ափին, մի հրաշք վայրում, Սևանա վանքում։ Այսօր էլ շատ հետաքրքիր բացահայտումներ ունենք Սևանա վանքի հետ կապված։ Ասեմ, որ սրբավայրը Սուրբ Սրբոց Դից Հալդի անունով է։ Տեսեք ինչքան շատ սրբավայրեր կան Սուրբ Սրբոց Դից Հալդի անունով։ Ներկայից Հայաստանում 50 սրբավայրեր կան, որոնցից մի մասը գործող են, մի մասը չգործող։ Սուրբ Հալդի սրբավայրերը։ Այո, Սուրբ Սրբոց Դից Հալդի անունով սրբավայրերը։ Թե սրբավայրերը շատ ավելին են իհարկե։ Այո, մենք այժմ մեր հերթական սրբագործման անվանենք ծես, ինչու ոչ, կատարում ենք Սևանավանք կոչվող տարածքում, սրբավայրում, որը Սուրբ Հալդի սրբավայրերից մեկն է նորից և ի սկզբանե կոչվել է, նախ լիճը, ասենք ինչպես է կոչվել, Սիգամ, հասկացողները հասկացան, ինչու Սիգամ, Սիգ և Ամ բառերից է, Սիգ ուտել, խորհուրդ է տրվել Սիգ ուտել, այսինքն Սիգը երևի հիմա մի քիչ որակը կորցրել է պայմանավորված մեր բնապահպանական խնդիրներով անշուշտ, բայց ժամանակին եղել է բուժամիջոց և այստեղի սրբավայրը սիրելի հետևորդներ, սիրելի հայ ժողովուրդ, կապված է եղել հենց ձկնաբուժության հետ։ Եվ պատահական չի նաև, որ տեսողության հետ կապված խնդիրներ, այսինքն ձկնաբուժության հետ է կապված սրբավայրի գործառույթը, տեսողության, հոդացավերի, հոդերի առողջություն և տեսողություն հիմնական գործառույթները։ Ի սկզբանե այստեղ աշխատող դիցի անունը եղել է Սևան, որը կապված, պայմանավորված, տիեզերքում սկսված մաքրման գործընթացի հետ, այդ պատժի պրոցեսը, որ սկսվել է, մոտավորապես 6 ամիս է և ոչ միայն այստեղ, արդեն որերորդ փաստին ենք, մենք առնչվում, որ դիցը
դիցը կամ դիսը վերադարձել են իրենց նախկին սրբավայր։ Հենց տիեզերքում սկսվել են այդ մաքրման process-ները, նրանք սկսել են վերադառնալ եւ այո 6 ամիս է մեր սիրելի Սևամը կրկին աշխատում է այստեղ։ Այո, հարգելի ընկերներ, արդեն որերորդ սրբավայրն է, երբ հարցնում ենք, պատասխանում է, որ 5-6 ամիս կլինի, որ նախկին գործող դիցը վերադարձել է այստեղ աշխատանքի։ Նախ պետք է նշենք, որ այս տարածքը, որը որ դուք տեսնում եք, եւ այս կիսաքանդ, հա, պատերը, որ կան, սա նախկին իր ամենահին, այո, սրբավայրի մնացորդներն են։ Կառույցը հենց այստեղ էլ եղել է։ Տեսնում եք, այսպիսի մի հսկայական տարածք է զբաղեցրել։ Բայց այս երկու կառույցներն էլ, երկուսն էլ մտնում են էներգետիկ դաշտի վրա։ Երեքն էլ, այո, սրբավայր են համարվում, այսինքն 3 տեղերում էլ դուք կարող եք գալ եւ ձեր խնդրանքները հնչեցնել։ Որովհետև հնագույն կառույցը ավերակ է, հիմնահատակ ավերված է, ինչպես տեսնում ենք, բայց մյուս երկու կառույցների վրա քրիստոնեական եկեղեցիներ են կառուցված։ Ինչպես տեսնում ենք, կրկին ուրարտական շրջանի սրբավայրեր են եւ մեր այն հարցին, թե արդյոք իրականում, այսպես ասած, գերագույն Աստված ուրարտական շրջանում չի եղել հալդը, այլ ոչ խալդը, հաստատեցին երկնայինները, որ այո, գերագույն եղել է հալդը եւ պատահական չի այսօրվա նրա կարգավիճակը տիեզերքում։ Հնագույն կառույցը այս ամբողջ համալիրի, որը հալդի սրբավայրն է, որի կենտրոնում մենք կանգնած ենք այժմ, միայն պատերի հիմքերի հետքերն են մնացել, կառուցվել է, հիմնադրվել է մթա 998-ին եւ սկսել է գործել 989 թվականին։ Մյուս երկու կառույցների հիմնադրման թվերը նույնպես մեզ հայտնի են, ցավոք այս պահին չեմ հիշում, որը ինչպես է կոչվում, բայց աստիճաններով բարձրանալիս առաջին կառույցը, որ մեզ հանդիպում է, բացարձակապես Կեչարիսի սրբավայրի տարիքին է եւ հիմնադրումը եւ գործելու սկիզբը համընկնում է Կեչարիսին։ Մեր հարցին, թե առաջին անգամ երբ է լիճը կոչվել Սևան, պատասխանեցին, որ մթա 198 թվականից։ Գեղամա ծով կոչվել է, ուրեմն գեղամա լեռներ շատ ավելի վաղուց են կոչվել լեռները, իսկ լիճը գեղամա ծով կոչվել է ընդամենը վերջերս, կարելի ասել 289 տարի առաջ։ Երևի այսքանը, սիրելի հետևորդներ եւ սիրելի հայ ժողովուրդ, այստեղ կարող եք գալ, դիմել ձեր տեսողության եւ հոդացավերի բուժման։ Մեկ անգամ եւս ասենք, թե ում են դիմելու։ Սևամ դիցին, ով Այսեմիկեի դուստրն է։ ու թողին փախան էլի։ Ինչ տեղի ունեցավ, մի հատ խնդրում եմ մեզ էլ ասեք, մենք մի փոքր։ Պաստորեն, երբ որ Ռուբենը մտավ ներսից փախստականները փախտնելուց մեզ փաստորեն դեմները կանացային հրեցին։ Հա։ Հրեցին այդ հրելու ուժը մենք զգացինք, վերանք հրեցին։ Ուժը հրելու ծանր ուժ է, շատ ծանր։ Դա մի քիչ էլ էներգետիկ բան կար, տենց հարվածի նման, բայց փարքաստու հետ մաղոց։ Շո։ Դու էլ զգացիր, Արմեն։ Նույնը ավելի ուժեղ։ Ահա։ Հիմնականում ինչքան ասեմ, մեծ էսքան ծրափերով բրթեին հրելու զգացողություններ։ Ահա։ Հրելու զգացողությունը կյանտուր զգացողություն է, էներգիա։ Իբրև թե ինչի եկաք, ինչի սրբակու, թողեք մենք մեր գործն անենք այստեղ։ Ինը աղջիկները թողել փախել են, հեշ, ազատագրված է տարածք։ Շնորհավորում եմ բոլորիս։ Աստորեն հրեցին էլի, որ թողեք փախնենք։ Թողեք փախնենք, ինչ եք ուզում։ Մեծ ափեր, այս շապի ափերի զգացողություն։ Այս ափերը ուժը ոնց է ցանված։
Վա, լաստեղ եմ։ Ստեղ են հələ։ Հա, նախ մի հոգին է կանա։ Ֆրֆրմա, պրոս ոչիշ։ Դե ինչ պիտի անի այսքան բանից հետո էլ արդեն։ Երևի մոլորված էլի չի։ Ինչ արել։ Անցի մեր կողմ ասել են։ Եկիմ սպեսնազս։ Տղաներն ասում էին մենք զգում ենք որ դեռ այստեղ կա այդ ազդեցությունն ու ուժը, իսկապես դեռ իրենցից ինչ որ մեկն այստեղ կա, թե ընդհանրապես այս տարածքը լքել են։ Չէ, վերջ, մինչև հիմա կային գոյություն ունեին 9 բանակին, մեր մաքրագործումից բոլորը կհեռանան, Կա հեռանան, թե արդեն հեռացել են։ հեռացել կգնան եւ դրսերում միտեղ ես նորից կրկնեմ, որ նախքին անգամ էլ ասացի, որ քանի գտնվում է սրբավայրի ներսում, նրանք անձեռնամխելի են, որովհետեւ առողջական օրենքներով իրենք կարող է պատահի այնպես, որ իրենք հետ գան իրենց արարքներից, իրենց վատ վիճակից, այդ առած վիճակից դուրս գան, էլի հետ գան, ցանկանան նորից դուրս գալ, Ճիշտ առողջական օրենքներով ճիշտ ապրել։ առողջական, ճիշտ ծրագրի մեջ մտնեն, ճիշտ կյանքով ապրեն։ Քանի որ իրենց փախուստը դա նշանակում է, որ մենք համաձայն չենք դրա հետ, դուրս են եկել, այդ նույն չէ համաձայնությամբ արարիչը կարող է անել, նրանց բոլորին կուղարկի այնտեղ, որտեղ որ գնացել են իրենց ծնողները, իրենց Որտեղից որ չեն վերադառնում։ որտեղից որ չեն վերադառնում։ Իրենց բարի ճանապարհ դեպի վառարաններ։ Շնորհակալություն։ Ինչ որ բան բարձեցիք Լիլիթ ջան նոր։ Նոր բարձեցինք վերանորոգման թվականները, առաջին անգամ վերանորոգվել են 298 թվականին, որպես սրբավայր բնականաբար, դեռևս ոչ մի քրիստոնեություն չկար, եւ երկրորդ անգամ վերանորոգվել են 12-րդ դարում։ Երրորդ անգամ վերանորոգվել են 179 տարի առաջ, եթե հիշողություն չի դաջը։ Այսինքն 3 անգամ վերանորոգվել են այս կառույցները, բայց գլխավոր ամենահինը այդպես էլ չի վերանորոգվել, մնացել է փլատակ։ Հուսանք, որ համոզված ենք, որ մի օր այն կվերանորոգվի։ Կվերականգնվի ավելի շուտ։ Երբ որ մենք սպասում էինք պարոն Ռուբենի մաքրագործմանը, տղաները, որ իմ կողքին էին, շատ անմիջականորեն իրենց վրա զգացին այդ հարվածի ուժը, ասեմ, ալիք ասեմ։ Ես անձամբ այդքան չէ, գուցե իմ զգալու աստիճանը դեռ այդքան չի զարգացել։ Կամ միգուցե քեզ չեն հարվածել։ Կամ միգուցե ինձ խնայեցին, չգիտեմ։ Այնուամենայնիվ մենք սրտի տրոփյունով սպասում ենք, թե պարոն Ռուբենը ինչ հաղթանակած մի խոսքով երբ որ դուրս եկավ ու դեմքի այդ խաղաղ արտահայտությունը բոլորիս հանգստացրեց։ Այնպես որ շնորհակալ ենք։ Երկված են բոլոր երկերը, բոլոր կենացներն ասված, խաղացված են բոլոր դերերը, նոր չէ և երկիրն արարված, բայց նոր է քո խոսքը, քո գործը։ Ողջույն, հարգելի հետևորդներ, մեր ուխտագնացությունը շարունակվում է, այժմ մենք գտնվում ենք Ծաղկաձորում, այժմ իմ ետևում դուք տեսնում եք Կեչարիսի սրբավայրը, այն իրականում Սուրբ Դից Բագինի սրբավայրն է, ովքեր որ չեն հիշում, ես հիշեցնեմ, որ Սուրբ Դից Բագինը Սուրբ Սրբոց երկնային և երկրային տիրուհի Այսեմիկեի դուստրն է, սրբավայրը ի պատիվ նրան է կառուցվել, նրա անունն է կրում և շատ հետաքրքիր գործառույթ ունի այս սրբավայրը։ Սրբավայրում դուք կարող եք դիմել Սուրբ Դից Ամարենային, ով Սուրբ Սրբոց երկնային և երկրային տիրուհի Աթինաս Պալասի թորնուհին է, և խնդրել նրանից աշխատանքի բարելավում, ֆինանսների բարեկարգում, հաջողություններ,
աշխատանքում եւ ֆինանսներում, ովքեր չունեն աշխատանք, կարող են խնդրել նրանից աշխատանքից, ովքեր ունեն, ել ավելի բարձունքներ հասնելու հնարավորություններ եւ աշխատավարձի բարձրացում։ Հիմնական գործառույթը սրբավայրի դա է։ Հարգելի ընկերներ, մինչ ես ձեզ պատմում եմ սրբավայրի մասին, այստեղ մեր սիրելիները շատ գեղեցիկ հանգստանում են, բայց դա երկար չի տևի այդ հանգիստը, քանի որ իրենք շատ բան ունեն պատմելու։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, այժմ մենք գտնվում ենք մեր հերթական ուխտագնացության շրջանակներում Կեչարիսի սրբավայրում, որը ինչպես պարզվեց Բագին է, այսինքն Բագին Դիսի սրբավայրն է, եւ մենք կատարեցինք հերթական սրբագործման մեր կարգը, արարողությունը եւ այստեղից վտարվեցին այսօր 15 հակառակորդ դիցեր։ Ընդհանուր առմամբ այսօր 26-ը։ Հիշեցնենք Լիլիթ ջան, որ Կեչարիսը հենց այն 14-ի վերջին, հա, մեր ցուցակում 14-ի մեջ էր մտնում, որ կարևորագույն կետերից մեկն էր, որ պետք է առաջնահերթ այցելել։ Այո, գոհ հրատապ սրբագործման կարիք կար, փառք Սուրբ Սրբոց սրբերից արարչին, բացարձակ անխոչնդոտ իդեալական հանգիստ մենք կատարեցինք մեր աշխատանքը։ Այժմ մի փոքր տեղեկություններ փոխանցենք ձեզ, ինչ է պարզվել այս սրբավայրի վերաբերյալ։ Ուրեմն ես կհաղորդեմ Սուրբ Սրբոց սրբերից արարչի կողմից դրված անունը սրբավայրին եւ խոսքս կփոխանցեմ քեզ, Մարետա ջան, դու կշարունակես։ Առաջին նախնական անվանումը եղել է Կոգանիցկ, բարի իմաստը, ստուգաբանությունը դեռ մեր սպառ չէ, եթե կան լեզվաբաններ մեր հետևորդների, հայրենակիցների մեջ, ովքեր մեր համախոհներն են, ովքեր կարող են մեկնաբանել տարբերակներ առնվազն առաջարկել, խնդրում ենք ուղարկել մեզ, որպեսզի մենք ճշտենք բառի իմաստը, որովհետև ամեն տառը ունի առանձին իմաստ, որի մասին մենք կարող ենք եւ չենթադրել, որովհետև խորը գիտելիքներ չունենք լեզվի ոլորտում։ Խնդրեմ Հարգելի հայրենակիցներ, ուզում եմ ասել, որ այստեղ մենք դիմում ենք Սուրբ Դից Ամարենային, ով իրականացնում է աշխատանքի բարելավման գործառույթը։ Ու ասեմ, ես այսօր ինչ ցանկացա, քանի որ մենք մեզ հետ եկել է Արմեն անունով մեր շատ, այսպես ասած, հետաքրքիր բժիշկ ունենք, ով մեզ հետ է այսօր, եւ ես խնդրեցի Ամարենադիցին, որպեսզի բարելավի առաջին հերթին բժշկական ոլորտը, քանի որ մենք գիտենք, բժշկությունը ներկա պահին գտնվում է այնպիսի վիճակում, որ ունենք խեղաթյուրված բժշկություն, ունենք խեղաթյուրված դեղագիտական ուղղություն, եւ ես ցանկանում եմ, որպեսզի մեր բժիշկը, որ հիմա մեր կողքն է գտնվում, կարողանա գտնի ճիշտ առանցքային բոլոր հիվանդությունների բժշկման ճանապարհը, բայց ճիշտ ուղղությամբ տանի, ոչ թե վերացնեն հետևանքները այդ պատճառները։ Ցանկանում եմ, որպեսզի բժշկական ոլորտը զարգացում ապրի, իսկ Ամարենադիցը կնպաստի այդ ոլորտը զարգացնելուն։ Իսկ դուք ինչ խնդրեցիք Սուրբ Դից Ամարենայից, հարգելի Արմեն։ Գիտելիքներ բժշկության վերաբերյալ, որը կնպաստի ավելի զարգացմանը բժշկությանը ու անբուժելի հիվանդություններ չենք ունենա։ Շատ ապրեք։
կիսվեմ Գոհար ջան իմ զգացողությունների մասին, երբ որ ես ներսում դիմում էի Ամարենադիցին, աշխատանքի հետ կապված, աշխատանքի բարելավման իմ մերձավորների, իմ շրջապատող մարդկանց համար, ես զգացի դիցի ներկայությունը, որը մազերով հպվեց ինձ ու տեղում զգացի իր ներկայությունը ու ոնց որ հաստատվեր, որ մենք լսեցինք քո դիմումը ու կօգնենք քեզ, շատ տպավորված եմ, հիացած ամեն ինչով ու շնորհակալ եմ պարոն Ռուբենին ու մեր խմբին, որ եւս մեկ սրբավայր մաքրագործվեց այսօր։ Այո, Շնորհակալություն։ Անուշ ջան, դիմեցիր Ամարենային։ Անշուշտ դիմեցի, ես իհարկե ձեռքիցս բաց չէի թողնի նման հնարավորությունը եւ կարծում եմ ոչ մի խելամիտ մարդ չի հրաժարվի իր արդար վաստակով աշխատանքը բարելավելու հնարավորությունից։ Խնդրեցի եւ ինձ համար եւ ընտանիքիս բոլոր անդամների համար, որտեղ իսկապես շատ տեղին ու ժամանակին խնդրանք էր, բոլորիս համար դա անհրաժեշտ էր եւ իրենց աջակցությունը մշտապես ու ամեն ոլորտում է մեզ անհրաժեշտ լինենք շնորհակալ, գնահատող եւ միշտ կարեւորենք մեր դիմելը իրենց եւ երբ որ ստանում ենք հիշենք, որ նաեւ շատ կարեւոր է իրենց աջակցությունը ոչ թե մենակ մեր առաջադիմելը որևէ ասպարեզում դա ինքնին շատ լավ է, երբ որ մենք մեզ վրա աշխատում ենք, բայց առանց աջակցության դժվար թե մենք կարողանանք մեծ բաների հասնել։ Շնորհակալ եմ։ Այո, շատ ճիշտ ասեցիր Անուշ ջան, որովհետև մարդիկ այո, երբեմն դիմում են եւ հետո մոռանում են որտեղից եկավ այդ օգնությունը իրենց եւ շնորհակալ լինենք նաեւ այն աջակցության համար, որը տրվում է մեզանից յուրաքանչյուրին եւ մեր հայրենիքին։ Այո, ամեն առավոտ զարթնում եմ այդ շնորհակալ վիճակով, ամեն երեկո պարտվում եմ քնելու հանգիստս վայելելու, այսպես ասած, շնորհակալ վիճակով ու շնորհակալ եմ իսկապես Արարչին, դիցերին, տիրուհիներին, որ այդ վիճակը մեզ կարողանում են հաղորդել ու մենք ես շնորհակալ եմ, որ ես զգում եմ այդ ամենը իմ կյանքում, իմ ընդհանուր եւ ընտանեկան վիճակում եւ ընդհանուր իմ շրջապատում։ Այո, եւ թող սա մի ուսանելի օրինակ լինի մեր մյուս հայրենակիցների համար։ Անշուշտ Գոհար ջան, ես չեմ դադարի խնդրել, դիմել մեր ազգի այն գիտակից մասին, ով դեռ իզորու է տարբերել թացը չորից, դեռ վերջնականապես չի կորցրել տրամաբանելու ընդունակությունը եւ կարող է ընկալել, հասկանալ այս ամենի կարևորությունը։ Ես խնդրում եմ ձեզ, ժողովուրդ ջան, ամեն ինչ դնենք մի կողմ, գոնե դիմեք Արարչին, մի դիմեք ոչ մեկին, ում դեռ չեք հասկանում ովքեր են, դեռ չեք հասկանում ինչ գործառույթ ունեն տիեզերքում, բայց Արարչի անունը հոլսել եք, գոնե Արարչին դիմեք ու կտեսնեք տարբերությունը։ Մի փոքր ինֆորմացիա չմոռանանք մեր առաջին պատվիրանը, հենց Սուրբ Սրբոց Արարչի պատվիրանը, դիմեք ինձ եւ մենք քո կողքին կլինենք։ Այո։ Ես խնդրել եմ իմ աշխատանքում աջակցություն, բոլոր դժվարությունների հաղթահարում, խնդրել եմ նաեւ իմ ընտանիքի բոլոր անդամների համար։ Եվ զգացիր Ամարենայի ներկայությունների աննկարագրելի զգացողություններ։ Այո, ես եղել եմ բոլոր սրբավայրերում, բայց նման հանգիստ երկխոսության հասնող նման իրավիճակ չեմ ունեցել։ Այնպես որ սիրելի ժողովուրդ, ովքեր արդարորեն իրենց աշխատանքի կարիերայի բարելավման նպատակներ ունեն, եկեք եւ խնդրեք Ամարենադիցին։ Կեչարիսում։ Եվ այսպիսով հարգելի ընկերներ, այո, դիմեք Արարչին եւ ստացեք օգնություն եւ հիշենք առաջին մեր պատվիրանը՝ դիմիր ինձ եւ մենք քո կողքին կլինենք։ Այսքանով մենք ավարտենք մեր աշխատանքներն այսօր այստեղ, բայց սա դեռ վերջը չի, մենք հիմա կուղևորվենք մի տեղ, մի հյուր ունենք, որին կներկայացնենք ձեզ։ Եվ ուզում եմ ձեզ հիշեցնել, հարգելի ընկերներ, որ մենք ամսի 2-ին ունենք ուխտագնացություն դեպի Հառիջավանք,
Մաստարայի սրբավայր եւ Մաստարայում գտնվող Թուխ Մանուկի սրբավայր։ Ովքեր դեռ չեն հասցրել գրանցվել, զանգահարեք եւ գրանցվեք, քանի որ շատ քիչ տեղ է մնացել։ Բարև ձեզ։ Ինչպեսին եք։ Երկված է բոլոր երկերը Բոլոր կենացներն ասված Խաղացված են բոլոր Վաղուց ենք սպասում պարոն Մանուկին, որ պիտի գար, վերջ-վերջո այդ պահը վայելում ենք, որ մենք իմացանք 2 ամիս առաջ որ դու գալու ես, մենք ի սրտե ուրախ ենք, սպասում ենք այսօրվանը, ես Մանուկյան, մենք քեզ շատ ենք սիրում, դու մեր ընկերն ես, մեր եղբայրն ես, մեր բարեկամն ես, իրոք բարեկամ, որ հազարումի հարցերով մեզ ընկերակցել ես, այս գիտությունները առաջ տանելու, զարգացնելու, բարի գալուս, հաճելի ժամանց, լավ տրամադրություն, բոլորի մեջ տարբեր մարդիկ են, տարբեր գիտելիքների տեր, տարբեր գաղափարների տեր, տարբեր բնույթի մարդիկ են, եւ այդ ինձ շատ է ուրախացնում եւ ինչքան հարցերը սուր են լինում, այնքան այդ հարցերի վրա մենք ավելի շատ ենք զարգանում, առաջ գնում, ես նույնիսկ մի բան եմ ասեմ, այսօր որ ես կապ եմ հաստատել Արաջի հետ, դա հենց եկել է այն բանի պատճառով, որ երկնային նույնիսկ տիրուհիները պահը չեն կարողացել իմ հարցերին պատասխանել։ Ես այնքան եմ սրել հարցերը, այնքան եմ լրջացրել, իմի կմտածեք այդ ինչ հարցեր է, որ մենք ասենք տեղյակ չենք եղել, մենք չենք տվել այդ հարցերը, ձեր տված հարցերի վրա ես ավելի եմ խորացրել ընդհուպ այն աստիճանի, որ արդեն արարիչը համարեց, որ այս մարդը արդեն այնքան հասել, որ արդեն այս մարդու հարցերին պետք է պատասխաններ տալ ավելի լուրջ։ Հենց այդ բառն եմ ասում։ Մենք կարողացենք դա անել։ Փառքը մեր Սուրբ Սրբոց սրբերից Արաջին եւ փառք երկնային տիրուհիներին եւ գիսերին ընդհանուր որ մեզ ամեն պահի հասնում են, օգնում են ամենատարբեր ձևերով, ամենատարբեր ժամանակներում։ Սպիրկի մեջ սովետական միություն ունեին տեղավին լերնուքում, և որ տեսա այսքան հարազատ մարդիկ իսկավես, հիմա իսկավես ուզում եմ հաստատվել էստեղ, տեսնանք ոնց կրինի, երկու աշակերտ ունեմ արդեն, Իդեպ նշեմ, որ պարոն Մանուկը շատ լավ մասնագետ է անգլերեն լեզվի, մեր շատ սիրելի հետևորդներ, եթե դուք ցանկանում եք իսկապես լավ անգլերեն լեզու սովորեք, խնդրեմ դիմեք ինձ, մենք պարոն Մանուկին կխնդրենք, կծանոթանաք պայմաններին եւ կկարողանաք պարապել։ Անպայման, ինձ համար ուրախություն է, որ այստեղը, հիմա մեկ աշակերտուհի արդեն 41 տարեկան է, արդեն բավական PhD է ներկայանում, եւ սովորում են մոտավորապես 4 շաբաթ եղավ եւ ի շարունակեմ։ Բարձր վերցնում եք աշակերտներին։ Ոչ, ես իմ CV-ս ուղարկեցի, ասել եմ ես աղջիկի համար ամենահարմար դու ես, որ ուրիշ երիտասարդներ կան, որ այսքան բան չունեն, փորձ չունեն անշուշտ։ Այո, այնպես որ պարոն Մանուկը շատ բարձրակարգ անգլերեն լեզվի մասնագետ է, բազում տարիների մասնագիտական փորձով եւ որպես դասավանդող։ Եվ գրքերի հեղինակ։ Այո, նաեւ գրքերի հեղինակ, այո։